Եթե երկրի նախագահ դառնում է անգլիական թագուհի, ով է հրամանատար գլխավոր? Վարչապետ? Այդպես է ամրագրվում։ Դուք Գերմանիա եք, դուք Իսրայել եք, դուք ով եք? Դուք ինչ միջոցներ, ռեսուրսներ ունեք, որպեսզի աշխատացնեք նման կարգի պաշտպանողական և անվտանգության համակարգը? Ռոթշիլդները սկսել են ձեզ ֆինանսավորել։ Մի քիչ հասկանանք, ով է ձեզ ֆինանսավորում, ով է ասում, ես ամեն գնով կառնեմ, կապահովեմ։ Իրենց գրած դրույթները նման են, որ ինչ-որ կոլտնտեսականները եկել են, հասել են իշխանությանը, ու հիմա չգիտեն, կոլտնտեսության նախագահը պես կառավար են այդ երկիրը։ Տեր ու տիրակալա չէ, ցանկացած կոլտնտեսության մեջ այդ մարդը։ Թե այնուամենայնիվ ինչ-որ պետականության սկզբունքներ կիրառել։ Կան բազմիցս ապացույցներ, որ իրենց թելադրել են, նրանք էլ շապչեպ թարգմանել են, իբր թե հայեցի տեքստ են կազմել ու տվել են։ Բազմաթիվ ապացույցներ կան։ Ես կարող եմ ձեզ հնչեցնել մի հատ մեկը։ Հանրային իշխանությունների արտահայտությունը այդ ո՞ր լեզվով է։ Այդ ով է ձեզ պարտադրել այդ խոսքը օգտագործել, ոչ ոք իհարկե, ձեզ ուղղակի տվել են անգլերեն կազմած տեքստը, public powers, դուք էլ ես շպես նստել եք թարգմանել եք, հանրային իշխանություններ, մորանալով, որ ձեր երկրում կարող են լինել մի միայն պետական իշխանություններ, պետական մարմիններ, նույնիսկ նրանք, տեսեք, իբր թե չինչին մի պահը, բայց նրանք հանում են պետական խոսքը, իրենց պետությունը պետք չէ։ Ես հասկանում, եթե դրսի ուժերին դա պետք չէ, բայց ինչու ձեզ դա պետք չէ։ Ինչու դա պետք չէ Տովմասյանին, Սերժ Սարգսյանին և այլոց։ Ինչու։ Արմանի ասացով բանկերում ձեր հաշիվները արդեն լիցվել են, հա։ Փախնելու տեղ կա։ Թե պատրաստում եք երկիրը հանձնել իրոք ինչ-որ մեկին։ Ըստ երևույթին, եթե ես տեսնում միջազգային իրականությունը մեր շուրջ, ոնց որ թուրքերին ուզում են հանձնեն։ Լավագույն դեպքում, ով որ կգա կխնդրի։ Դե խնդրողները կարող են հայտնվել, գիտեք, դա դժվար չի գտնել, ով ցանկանա այդ հողակտորը վեր կառնել։ Միթե նրանք չեն հասկանում, ինչ իրավիճակում ենք ապրում։ Միթե նրանք չեն հասկանում, որ բացի դրանից, որ սահմանադրություն փոփոխես Հայաստանում, կա նաև ուրիշ խնդիրներ։ Միթե նրանք չեն հասկանում, որ վաղը չէ մյուս օրը կարող շատ ավելի կտրուկ փոխվի իրավիճակը մեր սահմաններում։ Էնա Թուրքիայում գնում է պատերազմ։ Եկեք աչքերը չփակենք, դա պատերազմ։ Ուր է գնալու գաղտականների հոսքը։ Մտածում են, չէ։ Բայց մեր իշխանավորները չեն մտածում։ Ես ուղղակի զարմանում եմ ու ուզում եմ հարց ուղղեմ, միթե կաշարք ենքան մեծը, որ հնարավոր չի, ասենք, հրաժարվել էլ է կատարելուց։ Միթե դուք այդքան կեղտոտվել եք ինչ-որ մեկի, ասենք, ինչ-որ ացյալների առաջ, որ ձեզ արդեն կոմպրոմատով են չնշում։ Վերջը վերջը խիղճը ստեղ իհարկե բացակայում է, բայց տրամաբանություն պետք է լինի։ Այստե սկզբունքային հարց կա, որտեղ 95 թվականին Լևոնական սահմանադրությունը խոշոր կոպիտ խախտումներով է հաստատվել։ Եթե լինենք հետևողական, մենք պետք է պահանջենք, որ ընդհանրապես վերանա այդ սահմանադրությունը ու գրվի նորը։ Դա նախ, երկրորդը, եթե խոսքը գնում կոնկրետ այդ բարեփոխումներից, այո, պետք է հրաժարվենք ու նույնիսկ Արմանի ասացով հանրակրվեի չհասնի նման նախագիծը, որովհետև ազգին ստեղ քվեարկելու բան չկա։ Ինչ որ դրույթներ, ինչ որ կետեր, դա ուղակի կրկնություն անիմաստ։
Մյուսները մենք արդեն ասել ենք, որ դա թելադրված է արևմուտքի կոնկրետ կողմից, երբ որ Վենետիկի հանձնաժողովը գալիս է ու նույն հարցով քննարկումներ անում, ասում է իբր թե խորհրդատվական, ասենք ինչ որ խոսքով, որ այնուամենայնիվ համասրամոլների ամուսնությունները պետք է ամրացվեն ձեր մոտ, որտեղ դա մեր ევրոստանդարտ է այսօրվա, արդեն մնացածը սաղ պարզ է. Նույն եղանակը կօգտագործեն մյուս կետերում, մյուս դեպքերում, վաղը մյուս օրը կասեն մեր Եվրոպայում թույլատրված է, ասենք ինչ որ, ասենք նեկրոֆիլի է, դուք հայերն էլ պիտի դա թույլատրեք. Ու մարդակերությունից բռնած ամեն ինչ, ամեն ինչ, վաղը չէ մյուս օրը նրանք կարող են ասել մեր մոտ ընդունված է խլել երեխեքի ծնողներից, դուք էլ պետք է նույն ճանապարհով գնալ, դա ევրոստանդարտ է, դա իրենց արևմտյան ստանդարտը, Ամերիկայի Միացյալ Նահանգների Գերագույն դատարանը ընդունում է դա, ասում է, որ ես պետք է աշխատեմ, կիրառեմ նույն դրույթը ամբողջ աշխարհով մեկ. Ինչ վաղը չէ մյուս օրը մեզ ռմբակոծ են, որ մենք հրաժարվում ենք, ասած, օրինականացնեն նման, ասենք, այլանդակություններ։ Ես ձեզ պարզ ասեմ, եթե Հայաստանը ընդունում է միջազգային նորմերի գերակայությունը առանց վավերացման մեր սահմանադրության հանդեպ, ուրեմն մենք ընդգրկում ենք նաև քրեական պատասխանատվության տանք, եթե հանկարծ այդ նորմերը չբավարարվեն, օրինակ, հաշվառնել, որ մենք պատերազմող երկիր ենք եւ Ադրբեջանը իր կաշառքներով եւ մեթոդներով ինչ որ հակահայկական հարց կարողանալ ուծի միջազգային ատյաններում։ Ես որ պարզ ասեմ, հենց այս աշխարհի մեծագույն հանցագործությունները, ամենաահավոր հանցագործությունը միշտ կատարվել են լավագույն իրավաբանների ձևակերպումների շնորհիվ, որոնք դա արդարացրել են։ Դա գնում է եւ հայոց ցեղասպանության մասին խոսքը, եւ երկրորդ համաշխարհայինի մասին, եւ միլիոններ տասնյակ զոհվեցին, իրավական ամեն ինչ կոռեկտ ձևակերպված էր։ Խոսքը գնում է Յուգասլավիայի ռմբակոծումների մասին, որը հանցագործություն էր, կրկին, քանզի Յուգասլավիան խախտել էր միջազգային նորմերը, որը Միչայլոս ճանաչել էր։ Մեզ ինքնիշխանություն է պետք, եւ մեզ ինքնիշխանությունից ելնելով պետության եւ պետական շահերը հաշվի առնելով, կրկնում եմ, պետական շահերը հաշվի առնելով, անհրաժեշտ է նոր կնքել միջազգային պայմանագիրը։ Եկեք շատ պրիմիտիվ պատկերացնենք, որ մենք իրոք, ասենք, ევրոստանդարտի տակ սկսել ենք ապրել, ուղղակի, ուղղակի։ Ձեզ պարտադրում են ընդունել այդ մահմեդական պաշտականների հոսանք։ Դուք պարտավոր եք, ձեզի կվոտա կա, հայերի կվոտա կա, ընդունեք, շշտուտ։ Թե չէ միջազգային արժույթային հիմնադրամը ձեզ վարկ չտա, կամ ես իմ ինչ կանի։ Երկրորդը, դες կասում, դուք պարտավոր եք միանալ մեր, ասենք, ռազմավարությանը, Ռուսաստանի դեմ կիրառեք տնտեսական սանկցիաներ։ Հասկանում եք, ով է տուժելու նման սանկցիաներից։ Ոչ Ամերիկա, բնականաբար, կամ Իրանի դեմ, քանի տարի, 30 տարի սանկցիոն քաղաքականությունը։ Հասկանում եք, դե գնա Հայաստան, սանկցիաներ կիրառի Իրանի դեմ, շատ ծիծաղելի է, չէ՞։ Ով է տուժելու։ Հայերենով տեքստը միշտ տարբերվում է անգլերենի պաշտոնական տեքստից։ Այսինքն, իրենց համար մեծ մի խնդիր չի ձեզ խապել հերթական անգամ, տպագրել, որ փոփոխությունները ընդունված են, առաջարկությունները հաշվի առնված են, բայց այն անգլերենի տարբերակը, որը պեչատավորած կգնա իրենց ուզած տեղերը, կմնա նույն։ Հայ-թուրքական արձանագրություններ հիշեք։ Համեմատ եք, ինչ որ տպագրվել են անգլերենի տեքստերը, որոն հստակ ասում են, որ Հայաստանը պարտավոր է, հայերենը որ տպագրել են ու տենց իրենց դոշն խփելած են, տեսեք մենք ինչ լավ դիվանագետ ենք։ Նախ անվորակ դիվանագետ են մեր իշխանավորները, որտեվ դա եղել է պարտության արձանագրություններ, որտեվ դա եղել են մեր ինքնական հրաժարում, ապօրինաբար, այսօր ապօրինաբար, ասենք, օկուպացված Հարսի մարզի վերաբերյալ, դա մեր կապիտուլյացիա էր։ Նախ, երկրորդը, այնտեղ պատրվակ կար, որ իրոք արդարացնում էր թուրքերի նախապայմաններով խոսելու ձևը։ Ու միմիայն ով կասեցրեց, որ մենք չկատարեցինք այդ նախապայմանները, ոչ թե Հայաստանի նախագահ, կասեցրեց Ռուսաստանի վարչապետ։
Սա եղել էր այն, ոնց ասեն, արդարոց դեպքը, երբ որ մենք զապացուցել են, որ մենք իրոք դրսից կառավարել էին, բայց այսօրվա օրով դա ուզում են հաստատական ամրապնդեն տասնյակ տարիներու համար։ Մեր սահմանադրության դեմ նաև խոսում եմ այսպես կոչված լիբերալների դաշտը, որոնք կողմնակից են ևրաինտեգրման եւ այլն եւ այլն, սակայն այս դրույթները, որի մասին ես ասում եմ, այս միջազգային, այս դրույթները ինքնիշխանություն են տալի Հայաստանի նաեւ եվրասիական միության տարածքում, այսինքն նաեւ Ռուսաստանի հետ հարաբերությունների մեջ շատ ավելի դիրքերը մեր ամրապնդում են, սակայն այս դրույթների մասին մեր այսպես կոչված ազատականների դաշտը լռում է, քանի որ այս դրույթները վերաբերվում են արևմուտքին, իսկ իրանք դեմ են Եվրասիական միությանը, բայց չգիտես ինչու, երբ մենք առաջարկում ենք Հայաստանի ինքնիշխանությունը իրավական ամրապնդել, որը կվերաբերվի նաև Հայաստանի հարաբերություններին Ռուսաստանի հետ եւ Եվրասիայի հետ ընդհանրապես, Եվրասիական միության հետ ընդհանրապես, մեկը այս դաշտերը փորձում են պահել անփոփոխ, նաև ոսկը գնում է հողը վաճառելու մասին, չգիտես ինչու այդ դրույթների մասին շատ քիչ են աշխատում խոսել, ինչ է նշանակում հողը վաճառել արտերկրի քաղաքացիներին եւ քաղաքացիություն չունեցող անձանց, դա ընդհանրապես նշանակում է, որ մեր հայրերը պարզապես իզուր են կյանքը տվել, երբ ազատագրում էին Արցախը, որովհետև այսօր մի խումբ մարդիկ որոշել են ամբողջ երկիրը վաճառել։ Հիմա այս ամենը եկեք աչքերը չփակենք, նրանք կիրառում են նույն ամերիկյան հեղափոխությունը, բայց առանց Մայդանի, ինչ որ կատարվել է Կիևում, Հայաստանում, հիմա ուրիշ ձևեր են անում, հիմա Ուկրաինան վաճառված է մարզ առ մարզ, մենք չունենք այդքան խոշոր մարզեր, էլի Օդեսա, Մոդեսա, Ռուսաստանը օպտով, էլի մեծացախ ուզում են վաճառել ամբողջությամբ եւ Ղարաբաղը եւ Հայաստանը, եվրասիական տարածքում ընդհանրապես խորթային այն մոդելը, որը որստեղ առաջարկվում է, եվրասիական տարածքում ընդհանրապես չի կիրառվում նույն ձևով, եվրասիական տարածքի վրա ազդում է եվրասիական երկրների հարաբերությունները, ազդում է այնքանով, որ Հայաստանը ամբողջովին ընկնում է արևմտյան միջազգային ինստիտուտների արտաքին կառավարման եւ հետեւաբար ըստ երևույթին դուրս կմնա ընդհանրապես եվրասիական միություն կառույցից, այսինքն այս նման համանորդություն ընդունելը նաեւ նշանակում է այդ կառույցը որոշ ժամանակ հետո լքել է, իմ ասա արդեն այլ քննարկման հարց է, բայց այն ինչ որ մենք ենք առաջարկում, դա այսպես ասած ոսկի միջին է, բերեք որոշումները մենք կայացնենք, մենք դա ենք ասում, բերեք որոշումները կայացվեն Հայաստանում, որոշումները մենք կայացնենք, մենք որոշենք որ միջազգային կառույցի հետ ինչ հարաբերություններ ենք ստացում ելնելով մեր պետական շահերից, այս դրույթները բերեք հանենք, որ մերտեղը ոչ Ռուսաստանը որոշի, ոչ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգները, սակայն այս դրույթները հանելու դեմ խոսում են հենց մեր այսպես կոչված լիբերալ դաշտները, բայց որտեվ իրանք բայց հենց որ Ռուսաստանի անուն են լսում, միանգամից ինքնիշխանություն են սկսում գոռալ, բայց եթե որ ինքնիշխանության ռեալ առաջարկ ես անում, լռություն, որովհետև նրանք արդեն վաղուց վաղեմի տարբեր երկրների կներեք ազդեցության գործակալներ են մեր Հայաստանում, նրանք դրա դիմաց աշխատավարձ են ամսական ստանում, այսինքն ինչու չենք տեսնում, ինչու չենք ասում, ոնց դու գոյատևում ես, դու բան չես, բարիկներ չես ստեղծում քո օրական կյանքով, դու ոնց ես գոյատևում, որն է հիմա հերոստատությունը գնաց ցավոք սրտի, բայց ես առաջարկս անում, որտեւ մենք հələ կարող դառնանք այդ առաջարկին, իրականության մեջ անիմաստ է խոսել թե այս նախագծի մասին, այս նախագծը ամբողջովին պետք է փոխվի, դուրս գան վտանգավոր հոդվածները, ասենք վերանան, այս հոդվածները վերանան 5-րդից սկսած, ստեղծվի նոր համանահդրություն, որտեղ մեր գոյություն ունեցող համանահդրությունը եւս գահութական համանահդրություն է, գահութի համար ստեղծված համանահդրությունը, դա անկախ երկրի համանահդրություն չէ, եւ ստեղծենք մեր հայկական համանահդրությունը, որտեղ թույլ է տրվում պետական գաղափարախոսություն, որտեղ ամրագրված է իրավական ինքնիշխանությունը, որտեղ կենտրոնական բանկը հստակ ամրագրված է, որ պետք է ծառայի պետական շահերին, ոչ թե արժույթի կամ միջազգային, օրինակ ես միշտ առաջարկել եմ կներես, որ ընդհանրապես ինչպես նաև ամրագրվում է արժեքային համակարգը հստակ հաշվի առնելով մեր բնակչության, ասենք, տոկոսային հարաբերակցությունը, ես միշտ էլ ասենք 92 թվականից եմ պահանջել, որպեսզի մենք իրոք հայոց եկեղեցի հաստատենք որպես պետական կրոն, չգրենք այդ
սուտի կեղծ դրույթը, որի բերտը եկեղեցին պետությունից անկախը թե հակառակը։ Այո, դա շատ կարևոր դրույթ է, որտեղ 90% հայություն ունեցող երկիրը պետական կրոն իրավունք չունի հրճակել։ Ամոթա։ Ամոթա։ Գոյություն ունեցող սահմանադրությունը, ուղղակի իր գաուտացման աստիճանը։ Իշխանությունը չի անի, դա անհրաժեշտ է ձևավորել առողջ քաղաքական ուժեր, որոնք առողջ քաղաքական ուժեր ձևակերպել, որոնք շարժվեն դեպի ինքնիշխանություն։ Եվ այստեղ սա այդ ռուսերեն տես մի հատ բառ կա, ասում են կալկա։ Ինձ համար շատ լավ ցուցանիշ է, ով որ դուրս է գալիս, ասում է ես եմ տերը իմ երկրի, մենք ենք տերը մեր երկրի, այս սրանով է իրականում երևում տերս, թե տեր չէ։ Եթե դու այս դրույթների դեմ չես խոսում, եթե դու ընտանիքի կամ ընդհանրապես արժեքային համակարգի պաշտպանության մասին չես խոսում, դու երկրի տերը չես։